Ժողովուրդը չի սխալվում, ժողովուրդը ճիշտ անում։ Բոլորիս մեջ կա դա, թե չէ։ Մենք ինչ որ կենացներ էինք խմում, մենք մեր մասին։ Ինչ որ ածական են դնում, նուրը, որ իրան դուր չի գալիս ընդհանրապես։ Ինչ որ իրար մեխում է, կպցնում է, ինչ որ սիրուն բան է սարքում, որը ոչ մեկ հետո չէր հասկանում։ Առանց արև ոնց է կապրելու։ Սուտը մարդուն հատուկ է։ Բոլորիս մեջ կա դա, թե չէ։ Ո՞նց եք։ Լավ։ Շատ լավ։ Չէ։ Չէ։ Չէ, շատ լավ չէ։ Ինչի։ Լավ չի ամեն ինչ, որպեսզի ես էլ լավ լինեմ։ Ես լավ եմ ներսից, հա՞։ Այսինքն ֆիզիկապես ամեն ինչ կարգին է, նորմալ է։ Հոգեպես ամեն ինչ հանգիստ է, լավ է, բայց մտովի մտազբաղ եմ, շատ և մտահոգված, այսպես։ Միակ բանը ինչ հիմա ինձ այդ մտազբաղությունից ու մտահոգվածությունից ազատում է, դա իմ արվեստն է, որով հիմա ես զբաղվում եմ և ստեղծում եմ այն թեման ու այն կոնկրետ իդեան, որը ես հիմա իրականացնում եմ, որը հույս է տալիս, որ ամեն ինչ լավ կլինի։ Այդ ինքնախաբերություն չի։ Հուսամ չէ, դժվար է օբյեկտիվ գնահատել ինքնախաբերությունը, թե չէ առհասարակ աշխատում եմ չխաբել, ոչ ինքս ինձ առաջին հերթին և ոչ էլ մյուսներին։ Եվ որպեսի վստահ լինեմ, որ դա ինքնախաբերություն չի, շատ-շատ ընկերներից ներկայացնում եմ այդ պրոյեկտը, ինչով հիմա զբաղվում եմ, ու չնայած ինձ ասում են նախապես մի ասա, թող գաղտնիք մնա և իրականանա նոր կտեսնեմ բոլորը բան, բայց ինձ համար կարևորը օբյեկտիվությունը հասկանալ, ինչքանով է դա օբյեկտիվ, այն ինչ որ ես հիմա անում եմ, և ասեմ, որ բոլորի վրա շատ, այսպես, ազդեցիկ տպավորություն է թողնում և բոլորին հույս է ներշնչում։ Հա, այդ է ուզում հարցնել, այսինքն, որ ավարտեք, մեզ մոտ էլ հույս կառաջանա։ Հա, անգամ ես կասեմ ոչ թե հույս, երբ որ ավարտեմ, վստահություն արդեն կառաջանա։ Հա, այդ արդեն ավելի մեծ քայլը։ Այո, հուսամ ամենայն դեպս։ Հաճախ եք այդ միտքը ասում, ու ես առաջին անգամ եմ նման մտքի հանդիպում այս աշխարհի վերաբերյալ, որ մենք այստեղ խանգարում ենք։ Իհարկե խանգարում ենք։ Ու մենք խանգարում։ Մենք մարդիկ չէ երևի։ Այո, մարդիկ, այո։ Մի հատ նայեք ինչ ենք անում։ Ինչ ենք անում ես բնության հետ, ինչ ենք անում ես իրականության հետ, ես բնության և առհասարակ ամբողջության հոգևորության հետ ինչ ենք անում։ Մենք կհասկանանք, որ մենք բոլորս այստեղ ավելորդ ենք։ Եվ գիտեմ, որ հասկանում եմ, որ մի օր ուղղակի երկրագունդը այսպես մի հատ թափ կտա իրան, ու սենց մեզի, որովհետև արդեն չի կարելի, հնարավոր չի։ Այսինքն ինչ-որ բան պիտի անենք, որ փոխենք, ապացուցենք, որ արժանի ենք մնալ այստեղ։ Այո, պիտի դառնանք մասը։ Ո՞նց։ Զգանք դա, գնահատենք դա, սիրենք, չստենք, որտեմ սուտը ամեն ինչ քանդող ուժն է, միայն քանդում է սուտը, անգամ այսպես ասում են սուտ բանի համար, հա, ինչ-որ լավի համար, որպիսի լավ լինի, չկա տենց սուտ գոյություն չունի, ինքը այդ պահին ինչ-որ շատ այսպես փոքրիկ հանգստացնող, բայց ինքը չի բուժող, ինքը քանդող է միևնույն է, ոնց որ կան օրինակ ցավազր կողմեր, որոնք դուխում մեզ այդ պահին ցավը տանցնում է, բայց դրա հետ մեկտեղ լիքը ուրիշ պրոբլեմներ է ի հայտ գալի, որ վաղը պետք է բուժել, չէ, այսինքն ինքը վնասում է ավելի շատ, սուտը միայն քանդող է, և եթե հիմա նայում ենք, թե ինչքան շատ է սուտը մեր շուրջը, ուղղակի արդեն ուզում ես գլուխդ վերցնես և փախնես ուղղակի, սենց չգիտեմ ուր փախնես, մի հատ անմարդաբնակ մոլորակ փախնես, որովհետև ոնց կարելի է այդքան։ Սուտը մարդուն հատուկ է, մարդու բոլորիս մեջ կա դա, թե չէ։
Կարծում եմ դա այսպես սատանայական ինչ-որ մի բան է, հա, որովհետև եւ վստահ եմ, որ ամեն մարդու մեջ եւ լավը եւ վատը կա։ Բայց այդ վատի գերիշխող լինելը այս պարագայում, հա, գերիշխելը մարդու մեջ, իհարկե բերում է նրան ինչ-որ հենց հիմա կատարվում է մեր հետ։ Ասում եք, որ շատ հազվադեպ եք բարկանում, բայց եթե բարկանում եք, կարող եք ամիսներով փակվել արվեստանոցում ու այնտեղից դուրս չգալ։ Ցածր այդ ժամանակ ստեղծագործում եք։ Սկզբի պահը ոչ, այդ բարկությունն է խանգարում։ Փակվում եմ, որպեսզի վտանգավոր չլինեմ հասարակության համար, քանի որ երբ որ ես բարկացած եմ, ես կարամ վտանգավոր լինեմ։ Ինչ կարող եք անել։ Անկանխատեսելի է։ Դե համար դա հասկանալով ես փակում եմ ինքս ինձ, որպեսի չլինեմ հասարակության մեջ, որովհետև չեմ կարող այսպես վստահ լինել իմ ադեկվատության մեջ այդ ժամանակ։ Եվ ևս մի պատճառ կա, երբ որ ես ինձ փակում եմ։ Երբ որ գալիս է ինչ-որ մի միտք, որը այնքան մեծ է, ու այնքան բարդ, որ ինձ պետք է վերապրել այդ միտքը եւ վերլուծել եւ հասկանալ ինչի է եկել եւ ոնց դասավորել իրան այսպես, հա, տեղերով, վերջերս 10 օր այդպես փակվել եմ, քանի որ շատ ծանր էր այն ինչ որ եկել էր, եւ որից հետո երբ որ ամեն ինչ դասավորվում է իրենց տեղերով, ես արդեն նորից հասարակության մեջ ադեկվատ եւ նորմալ մարդ եմ, ինչի որ իդեպ ինձ երբեք չեն ներում, իմ ադեկվատությունը ինձ չեն ներում։ Իսկ ինձ մոտ ուրիշ հարց է առաջանում, ինչի՞ է պետք միշտ լինել պոզիտիվ ու ադեկվատ հասարակության մեջ։ Քանի որ ես էգոիստ չեմ եւ չեմ ուզում իմ ներքին վերապրումները, հա, ոչ դրական վերապրումները պրոյեկտեմ ուրիշ մարդկանց վրա, քանի որ իրենք իրենց պրոբլեմներ ունեն։ Հետևաբար ես չեմ ուզում, որ իմ ընկերները կամ իմ շրջապատը կամ առհասարակ մարդիկ իմ պատճառով իրենց վատ զգան։ Բայց ցանկ ստացում է իրականը չեն տեսնում, չէ՞, մարդը եւ։ Չէ, ես ինձ բուժում եմ ունի, չէ՞։ Չէ, ես ինձ բուժում եմ, նոր եմ դուրս գալիս, այդքան մի բան։ Այսինքն ես չեմ թաքցնում դա, ես բուժում եմ, վերածում եմ դա ադեկվատ նորմալ պոզիտիվի եւ նոր դուրս եմ գալիս, այդքանը։ Երբ որ ես հասկանում եմ, որ այս պահին ես նեգատիվ եմ, ես ուղղակի փակում եմ իմ արվեստանոցը, ինքս էլ ինձ ներսում փակում եմ։ Եվ ասեմ, որ շուտով փակելու եմ, շատ երկար ժամանակով, շատ շուտով 400 օրով փակելու եմ ինքսից։ 400 օր, այդ ինչ թիվ է։ Այդ կապված այն պրոյեկտի հետ, որով ես հիմա զբաղվում եմ։ Այսինքն հաշվարկել եք, որ ինքը 400 օր է, թե։ Այո, հաշվարկել եմ, որ իրան իրականացնելու համար ինձ պետքա 400 օր։ Այդ ֆիզիկապես չեմ պատկերացնում, ոնց կարելի է 400 օր ինչ որտեղ փակված լինել ու արտաքին աշխարհի հետ ընդհանրապես կապ չեք ունենում։ Չէ, ինչ որ որոշակի կապ ունենում եմ, ամեն դեպքում կան մարդիկ, որոնք ունենում են հնարավորություն գալ կամ ինչ որ ուտելիք բերել ինձ կամ ինչ որ հոգսերի հետ օգնել ինձ ինչ որ բան, բայց հիմնականում հասարակական ոնց որ աշխարից աշխատում եմ խուսափել այդ վրա։ Այսինքն դուրս չեք գալու այդ 400 օրը այդ սենյակից։ Առանց արև ոնց եք ապրելու։ Այնտեղ ինքան շատ արև կա արվեստանոցում, չեք պատկերացնի։ Մեծ ապակիներ են ու արևոտ կողմ, ես այսպես արևի հետ եք լինելու։ Արևի հետ եմ լինելու, բացի դրանից ես իմ այգին ունեմ, իմ դիմացը, եւ փակվել ընդան շինշանկը, որ դուրը փակել եւ փակել, ես իմ այգում կարող եմ լինել ամեն դեպքում։ Դուք ասեցի ինձ մոտ էլ բան ցանկություն առաջացավ փակվելու տենց տեղ, որովհետեւ մի տեսակ հիմա ընդ իրավիճակա երկրում եւ աշխարում, որ ուզում ես փախնես, ուզում ես քնես, արթնանաս, արդեն այս ամեն ինչը փոխված լինի, լավ լինի։ Ինձ թվում է բոլորի մոտ հիմա, ստեղ ներկա գտնվողներով բոլորի մոտ այդ ցանկությունը կա։ Այդ փախուստա թե չէ։ Վերջերս մի ծանոթություն ունեցա, շատ հետաքրքիր։ Մարդ, որը շատ էսպես խորը մտածող եւ շատ խորը գիտելիքներ ունեցող եւ ոչ միայն գիտական գիտելիքներ ունեցող մարդեր, այլ նաեւ զգայարական, զգայական գիտելիքներ ունեցող մարդեր, որը ասաց, որ հիմա ուղղակի անցողի շրջանը ամբողջ մարդկության պատմության համար, հետեւաբար ասում եմ, մենք նոյի դարից անցնում ենք դավթի դարը։ Եվ հետեւաբար դարաշրջանը, հա, հետեւաբար այդ անցողի շրջանն է, եւ գրեթե վերջին տարին նոյի դարաշրջանի հետեւաբար
parzavon ամեն ինչ նեգատիվը պետք է հավաքվի եւ վերջում ինչ որ մի ձև տրակի ինքը մի ձև ինքը պետք է պայթի եւ ինքը հենց այդ կապակցությամբ էր ասում որ եթե չես դիմանում եթե չես դիմանալու փակվի քանի որ ամեն մարդ չի կարող դիմակայել հա իսկ իրականում ես փակվում եմ ոչ թե նրանից, որ չեմ դիմակայելու, այլ ես փակվում եմ, որպեսզի ստեղծեմ մի բան, ինչը որ կդիմավորի նոր դարաշրջանը։ Լավ էր ասված։ Ասում եք, որ ձեր արվեստը բոլորին հասկանալի է։ Այդ միտքը ինձ մոտ ռեզոնանս է առաջացնում, որովհետև միշտ արվեստի գլուխ գործոցները այնպես է արված, որ պետք է բոլորին հասկանալի չլինեն։ Բայց նաև չեմ կարող ասել, որ ձեր աշխատանքները արվեստի գլուխ գործոցներ չեն։ Ոնց է դա լինում, ոնց կարելի է համադրել այդ երկուսը իրեն։ Ասենք վերածննդի արվեստը բոլորին հասկանալի է եւ բոլորին հասկանալի է եղել եւ այն ժամանակ, վերածննդի ժամանակ։ Այսինքն այդ ժամանակի համար հասկանալի։ Ինքը եղել է վերածնունդ, ինքը եղել է նոր այն ժամանակ, ինքը եղել է գրեթե sense ինչ որ։ Այսինքն Միքելանջելոյի ժամանակակիցները, բոլոր մարդիկ, հաց թուխը հասկանում էր Միքելանջելոյի արվեստը։ Այո։ Եվ հենց դրանում նա վերածննդի այսպես բաղադրիչը։ Երբ որ միջնադարը Եթե հիշեք միջնադարի արվեստը, հա, ինքը ասենց անգամ հիմա մեկ-մեկ անհասկանալի է։ Որ ինչի ասենց պատկերված, ինչի ասենց ինչ որ արած էս ամեն ինչը։ Այդտեղ էքսպերիմենտալ շրջան է, միջնադարը միշտ էքսպերիմենտալ շրջան է, երբ որ չի ստացվում ինչ որ մի բան, ինչ որ փորձում են, եթե ասենց փորձենք, կարող ասենց մեկ էլ գնա, մեկ էլ ասենց գնա, այդ ասենց խմորումների շրջանն է, միջնադարից հետո սկսում է վերածնունդ։ Վերածնունդի ժամանակ ստեղծվում է ինչ-որ մի բան, որը որ նոր է, հանճարեղ է, գժական ասենց ինչ-որ շատ լավն է ու բոլորին հասկանալի է, բոլորի համար ընկալելի է։ Այ դա հենց կոչվում է վերածնունդ եւ ինչ-որ իմ փորձը, անձնական փորձը եւ առհասարակ մարդկանց կարծիքները, հա, հազարավոր, միլիոնավոր մարդկանց կարծիքները, որ իմ արվեստը հասկանալի է բոլորին, դրա հետ մեկտեղ նոր է։ Վերածնունդի գործեր են ձերը։ Այսինքն այս դարաշրջանի վերածնունդը։ Ես հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում այդպես կգնահատվեմ։ Ես շատ հույս ունեմ, որ ժամանակի հետ, ինչ-որ ժամանակի մեջ այդպես կգնահատվեն, քանի որ եթե այսպես հետադարձ անում ես, ապա այդպես պետքա որ լիներ։ Դա ուղղակի լոգիկայի այսպես կառույցը, հա, այսպես ինչ-որ միտքա, որը ասենց կառուցում է։ Բանաձևը այդ ձևալուծում։ Հասարակության սոցիալական կարգավիճակը իմ կարծիքով ուղիղ համեմատական է արվեստով հետաքրքրված լինելու կամ չլինելու հետ։ Այսինքն մենք հիմա գտնվում ենք այն վիճակում սոցիալական, որպեսզի հասցնենք մտածել արվեստի մասին, ուսումնասիրենք, հետաքրքրվենք։ Գիտեք, այստեղ արվեստի որակն ու ուժն էլ է շատ կարևոր։ Հա, նայած ինչ արվեստ են մեզ ներկայացնում, կարա այնպեսի արվեստ ներկայացված լինի, որ անկախ ամեն ինչից, այսպես բոլորի մոտ հետաքրքրություն առաջացնի։ Ձեր արվեստը այդպեսինն է։ Ոչ միշտ։ Ահա։ Ոչ միշտ այդպես ստացվում, ոչ միշտ դա այդպես լինում է, հա։ Դա ինչ որ հաջողված բաներ կան եւ չհաջողված բաներ կան, օրինակ եթե 2018 թվականին Կաֆեշան արվեստի կենտրոնում եղավ իմ ճանջի ցուցադրումը, հա, Իտալիայից հետո, երբ որ ես բերեցի իրեն։ Ինձ բոլորը ասում են, վայ, ոնց ինչ անհարմար ժամանակ ես ցուցահանդեսը տանում, հիմա փողոցները, միտինգները սկսվել եւ այլն, եւ այլն, մարդիկ սա խառնեն այդ իրավիճակով, ընտրություններ, միտինգներ եւ այլն, ինչ որ սենց խառը վիճակեր, եթե հիշում եք, դա 2018-ի ապրիլն է, ապրիլ ամիսն էր հենց միանգամից։ Բայց դրա հետ մեկտեղ ինքը ռեկորդային թիվ հավաքեց Կաֆեշան կենտրոնի հաշվարկով, ինքը ռեկորդային թիվ հավաքեց, 22 օրում 28,000 այցելու եղավ։ Բայց այդ ժամանակ մարդկանց մեջ հույս էր արթնացել,
Հələ դեռ չէ։ Հələ դեռ չէ։ Հա, ապրիլին, այսինքն դեռ չէ։ Հա, նոր սկսում էր այդ բողոքը, այսինքն դեռ միայն բողոք էր, դեռ հույս չկար։ Ճանճի մասին, որ խոսեցիք, միշտ ասում եք, որ ինքը ստեղծվել է, այսինքն ճանճը որպես տհաճ կենդանի, հա, իր մեջ ատել է, իր մեջ հավաքել է ամբողջ այդ ատելությունը ու ինքը դառնում էր ակնոցներ։ Հա, որպեսզի մենք տեսնենք ատելի աչքերով, քանի որ ցանկացած ատելի է, ինքը իրեն համար իր աչքերում լավն է։ Ինչ էիք տեսնում այդ ակնոցները ճանճի վրա։ Հենց բիոլոգիապես այնպես, ինչպես տեսնում է իրականում ճանճը։ Ինչ է տեսնում։ Ինքը տեսնում է ֆասետային տեսողությամբ եւ իր ֆասետային տեսողությամբ, այսինքն կադրերով։ Ահա։ Բազմապատկված եւ գումարված կադրերով։ Ահա։ Եվ այդ քանակությունը ֆասետների 2740 ֆասետ է, հետեւաբար, օյ կներեք թիվը սխալած, 2470 ֆասետ է եւ հետեւաբար դուք տեսնում եք ճիշտ այնպես, ինչպես տեսնում է ճանճը, երբ որ նայում եք այդ ակնոցներով։ Դա ուղղակի ձևաչափա, թե ոնց կարելի է, տեսեք, ձեզ երևի թե կա այս աշխարհում, որ մեկը ատում է։ Չէ, հաստատ չկա։ Կա, կա, վստահ եմ։ Եթե չկա, ուրեմն շատ վատ է ձեր համար։ Չէ, կա, բնականաբար։ Եվ ինձ էլ վստահ եմ, կա ու մեկը չի։ Հետեւաբար այստեղ, բայց չէ, որ դուք ձեր համար, ձեր աչքերում ճիշտ եք եւ ամեն ինչ ճիշտ է։ Ես քանչեմ։ Այո։ Իմ աչքերում էլի դեպ։ Եվ ես էլ իմ աչքերում ճիշտ եմ։ Ես քանչ չեմ, բայց ճիշտ եմ։ Եվ այստեղ հարցնանումն է, որ մենք պետք է կարողանանք, եթե անգամ դիմացինին ատում ենք, իր աչքերով նայել, միգուցե այդ պարագայում մենք հասկանանք իրան եւ կարողանանք ներել։ Ահա։ Միգուցե չսիրել, բայց գոնե ներել, հանդուրժել, վերանայել մեր վերաբերմունքը իրեն նկատմամբ։ Այսինքն ստացվում է արվեստ ինքը ոչ թե պետք է արտացոլի իրականությունը, այլ պիտի նոր իրականություն ստեղծի ու մարդկանց տանի դեպի այդ իրականությունը։ Կամ այդպիսի տարբերակ արվեստի կա, կամ կա, որ ռակուրսը փոխի։ Դիտակետը փոխի, որտեղից էիր դու միշտ սովոր նայել տվյալ բանին, մեկ էլ փոխի դիտակետը եւ ցույց տա, որ սա նաեւ ուրիշ տարբերակ ունի։ Ուրիշ կողմ ունի, ուրիշ դիտման, այսպես դիտակետ ունի, այսպես դա ճանճը այդ օրինակն է, երբ որ դուք դիտակետն եք փոխում։ Այո, դիտակետն եմ փոխում ես ճանճով։ Եվ ցույց եմ տալի մեր մարդկային արատները ճանճի միջոցով, որովհետև երկրորդ ճանճը, որը մեծ ճանճներ, դա էվոլյուցիա ճանճներ, որը ցույց էր տալի, թե էվոլյուցիայի ընթացքում մեր հետ ինչ է տեղի ունենում։ Ահա։ Մենք կորցնում ենք ունակությունը մանրունքներ նկատելու, մենք կորցնում ենք ունակությունը շատ կարևոր դետալներ նկատելու, որից կազմված է սերը, ներողամտությունը, մարդասիրությունը եւ այլ լիքը տարբեր լավ բաներ։ Եվ կորցնելով դա մենք դառնում ենք հրեշ։ Ահա։ Եվ հայտնվում ենք փակուղու մեջ, որից այլևս դուրս գալու հնարավորություն չենք ունենա, քանի որ կործանում ենք ինքներս մեզ։ Ինձ մոտ միշտ տպավորությունն է, որ դուք փորձում եք աշխարհը դեպի լավը փոխել, ավելի լավը դարձնել։ Ունեք այդ զգացողությունը, որ մի փոքր փոխել եք Հայաստանում, ինչ որ մի փոքր բան փոխել եք դեպի դրականը։ Դժվար է մասշտաբային նկատի ունենալ։ Դժվար է ասել, քանի որ այդ կարելի էր ասել, եթե ես չլինեի։ Ահա։ Առհասարակ ի սկզբանե չլինեի եւ համեմատական ունենայինք, հա, բայց այսպես դժվար է ասել, բայց վստահ եմ, որ ամեն մարդ իր ներկայությամբ, իր լինելիությամբ ինչ որ մի բան փոխում է միանշանակ։ Ահա։ Հիմա մեկը շատ, մեկը քիչ, բայց ամեն դեպքում փոխում է։ Եվ ես իմ արվեստով միշտ փորձում եմ ուսուցանել, ինչ որ բան փոխել, խնդիրներ գտնել եւ այդ խնդիրները լուծել։ Հիվանդությունը գտնել եւ հիվանդությունը բուժել, հոգու հիվանդությունը, մարդու հիվանդությունը, իցույց բերելով բուժման ձևը նաեւ ասել։ Կա արվեստ, որը ուղղակի իցույց է բերում, ուղղակի իցույց է բերում եւ ցույց է տալի արատները, հա, եւ վերջ։ Բայց ոնց բուժել եւ ոնց դեից դուրս գալ եւ ոնց դրա հետ պայքարել, չկա ճանապարհը։ Իսկ ես փորձում եմ միշտ նաեւ ցույց տալ ելքի ճանապարհը։ Ձեզ համար այսինքն դա նպատակ է արվեստում։
Da, իմ տեսակն է ուղղակի, մարդկային տեսակը, սա, որը արտացոլվում է իմ արվեստում։ Այսպես։ Ձեր մանկության մասին, որ խոսում եք, միշտ ասում եք, որ շատ տարբեր եք եղել ձեր հասակակիցներից ու զգում եք, որ հասկացված չեք եղել։ Ինչն էր տարբեր, ինչը չէին հասկանում։ Հետաքրքրություններ է սեր ուրիշ։ Ինչ հետաքրքրություն ունի։ Օրինակ, ես չէի սիրում ֆուտբոլ խաղալ։ Երբ որ բոլորը ֆուտբոլ էին խաղում, ես այդ ժամանակ սղոցը բանը ինչ որ վերցնում էի, փայտ էի կտրում, ինչ որ իրար մեխում էի կպցնում, ինչ որ սիրում բան էի սարքում, որը ոչ մեկ հետո չէր հասկանում այդ ինչ է ու ինչի համար է։ Չորտենց աբստրակտ կարող է ֆորմաներ սարքեի ու բոլորը հետո, բայց գիտեք ինչ էր ելնում, ֆուտբոլը խաղում էին, հետո կեսից մեկ էլ հասկանում էին, որ ստե ավելի հետաքրքիր է, ինչ որ մեկն էր գալի կանգնում նայում, հետո մյուսը, հետո երրորդը, չորրորդը, հետո հավաքվում էին բոլորով ու սկսում էին շատ ուրախալի նայել, թե ես ինչ եմ անում, ֆուտբոլը մոռանում էին։ Հետո, այսպես երեխաները դաժան են առհասարակ, հետո փորձում էին վնասել այդ իմ արածը, որովհետև չէին հասկանում ու ջղայնանում էին նրանից, որ չեն հասկանում։ Իսկ դուք բացատրում եք, ինչ է կարելի։ Ես չէի կարող բացատրել, որովհետև ինքս չէի հասկանում, ինչ եմ անում։ Հետո որ սկսում էին վնասել, ես սկսում էի կռվել հետները, կռվարար էի շատ ու տենց, հետո իրանք էլի գնում էին ֆուտբոլ խաղալու, հետո ես էլի շարունակում, այդպես է շարունակում։ Առօրյան է։ Հա, այսինքն անընդհատ այդ խնդիրը կար, չնայած շատ-շատ ընկերներ ունեի, շատ մտերիմ ընկերներ ունեի փոքր ժամանակ իմ հենց հայաթում, հա, այսպես, բայց ամեն դեպքում այդ տարբերությունը շատ ուժեղ էր, շատ ակնհայտ էր, այսպես, երևացող տարբերություն էր, հա, հետո օրինակ ընդհանուր մտածողությունը, երաժշտությունը, գլխիդ մեջի երաժշտությունը, չեմ ասում լսելիք երաժշտությունը, գլխիդ մեջի երաժշտությունը, պոեզիան, ինչ-որ շարժու ձևը, նախասիրությունները, ամեն ինչ ուրիշ էր ու հետևաբար դժվար էր, որպեսի քեզ հասկանան, կամ դու պիտի թաքցնեիր քո ներքին աշխարհը, որպեսի ու փորձեիր խաղալ հասարակ սովորական իրենց հասկանալի մարդ, որպեսի լավ լիներ, կամ դու պետի լինեիր են ինչ-որ դու լինում էիր ու լինեիր մենակ։ Շատ հակասություններ առաջանում, որովհետև երեխան, որը փոքր է, ինչ-որ բաներ է անում, իրան ոչ ոք չի հասկանում, ավելին ինչ-որ ածական են դնում, նուր, որը իրան դուր չի գալիս ընդհանրապես, ու ինքը պայքարում է դրա դեմ, նույնիսկ ծնողները չեն հասկանում, ինչով ինքը զբաղվում է, սովորաբար տընց երեխաները իրանք փակվում են, դառնում են ինչ-որ ստանդարտ մի բան, կամ չարանում են, սոցիոպատ են դառնում։ Այո, ձեզ մոտ հակառակ էֆեկտն է, դուք այդ ամեն ինչը ձեր մեջ կուտակելով սարքել եք իրան պոզիտիվ էներգիա ու ունեք այդ պոզիտիվ վերաբերմունքը ու մատուցումը։ Գիտեք, ես միշտ անտանելի համառ եմ եղել, միշտ եմ, որ առանց մտածելու եմ կռվի մեջ մտել, այսինքն ինձ մոտ սենց աչկերս փակում էի ու տենց էի մտնում կռվի մեջ, ինձ համար չկար բան, ինչ-որ փակ, պահող բան, ես կարա էի փեդը վերցնեի ու քարը վերցնեի, ինձ համար ոչ մի բանը չէ, ու այդ տենց դա միայն ոչ ֆիզիկապես, դա նաև մենտալ և հոգեպես այդպես էր, ես միշտ համառ եմ եղել, այդ համառությունը ինձ թույլ է տվել, որպեսի ես բոլոր այդ անհասկացությունները, անընդունվածությունը, հա, համառորեն հաղթահարեմ եւ չփակվեմ, այդ չառանձնանամ, այլ ընդհակառակը համոզեմ բոլորին, որ էսա ճիշտ։ Դուք դա դարձրել եք պոզիտիվ բան։ Այո։ Լավ, լավով է կարել, այսինքն դրական ուղղությամբ է կարել։ Այո, այո։ Կարող եք չփակվել, բաց լինել, բայց չոր բան ունենայիք ձեր մեջ, մարդկանցից խուսափելու, մի քիչ զգուշ լինելու։ Տեսեք, այս որ հիմա ասում եմ, ժամանակ առ ժամանակ փակվում եմ, սա վերջին տարիներն է այդպես։ Մինչև այդ երբեք չեմ փակվել, վերջին տարիներին է այսպես ստացվել, որ ինձ պետք է լինում ժամանակ առ ժամանակ արվեստանոցում այսպես ինքս ինձ փակել։ Երևի մեծացել եմ, երևի թե այլևս այդ քանակությամբ չի հերիքում և պետք է մեկ-մեկ փակվել, որպեսի հավաքել, կուտակել։ Զարդ կաստանը։ Հա,
անցածորը մի տեղ եմ գտել, որտեղ գնալու եմ հերթական անգամ փակվելու, լռելու, Սարի Գագաթին մի հատ տենց շատ գեղեցիկ տեղ, որտեղ մի հատ բուջուրիկ տունիկ ասենց, ոչ մի բան էլ չկա, ոչ մի տեղ մոտակայքում, սենց մի հատ լռելու իսկական տեղ, որտեղ գնալու եմ լռել, նկատի ունեք հենց այդ բուդդիստական բանը, որ ընդունված է, որ եւ այդ տարբերակով արտաքին աշխարհի հետ ընդհանրապես կապ չի, չկա ու լռում ես այս մտքերիդ հետ ես միայն։ Այո, բնական է, որ գնում եի Վրաստանում լռելու, ես անգամ դոշից կախում եի բան ցուցանակ, ցուցափեղ, որի վրա գրած էր ես չեմ խոսում։ Խնդրում եմ պատասխանեք ինձ, հարցրեք հարցս, հարցը ձևակերպեք այնպես, որ ես գլխով ասեմ այո կամ ոչ։ Հա։ Այսպես, այսպեսի ցուցափեղ կար եւ բոլորը գիտեին եւ հենց այդպես էլ հարցը ձևակերպում էին, բացի մի վրացի աղջկանից, որ անընդհատ ինչ որ սխալ էր ձևակերպում հարցը, դից ջազայրացնում էր։ Մանրը հարամեց այդ լռելու։ Չի կարողացավ, բայց դից անընդհատ ինքը սխալ ձևակերպում էր վեր մոտենում, վերջը։ Եվ հիմա այն տեղը, որտեղ որ գնալու եմ, գնում եմ լռելու, հա, ինքը առհասարակ մարդ չկա, ոչ մեկ չկա, ոչ մի այդ վրացի աղջիկ չկա, եւ այլն, այլն, այսպես գնում ես ու դու քո հետ ես ու դու մենակ ես ու ոչ մեկ չի գալիս ու տեղդ էլ չես ասում որտեղ ես ու տենց։ Լավ ես։ Այսօր ձեզ հասկացված գում եք։ Այսօր ես ինքս ինձ չեմ հասկանում, որ հասկացված ես։ Քաոսա։ Քաոսա։ Քաոսա, հա։ Հիմա շատ քաոս է։ Եվ արտաքին, եւ ներքին քաոս է հիմա, եւ այդ քաոսը պետք է դասավորել, եւ որ հիմա պատկերացնում եմ, թե ինչքան ժամանակ ու ինչքան ջանքա պետք է դասավորելու համար, խելագարում եմ ուղղակի։ Այդ դե համար այդ 400 օրը ես ինձ նշանակել եմ, որպեսի այդ քաոսը դասավորեմ, եւ արտաքին, եւ ներքին։ Ձեր գործունեությունը որ սկսեցիք, որ պայն հասկացաք, որ արդեն արժեքավոր ինչ-որ բաներ եք ստեղծում, արժեք եք ստեղծում, դա մի պահ էր, դա մի օր էր, թե արդեն պոստֆակտում հասկացաք։ Կարող է ինքնավստահ հնչի, բայց հենց առաջին երևի պահից, շատ փոքր տարիքից, ինձ համար ամեն իմ ստեղծածը ամեն տարիքում ամեն պահին շատ արժեքավոր էր եւ կարեւոր։ Դա չի նշանակում, որ ես իրան պիտի պահի, չգցեի, ես կարայի պատրաստեի, հետո մի անգամից կոտրեի, շպրտեի մի կողմ կամ գցեի կրակի մեջ, կամ այսինքն ինձ պրոցեսն էր, եւ երբ որ ես ստացա, այդ պահից հետո ինքը հետաքրքիր չի այլևս այդ աշխատանքը, վերջ։ Պրոցեսն է ցես կարեւոր։ Ստանալը, վերջ, ես ստացա, իրականացրեցի, վերջ, այդ պահից հետո էլ արժեք չունի։ Ինքը արդեն դառնում է ուղղակի բան, նյութ, մատերիա։ Այ մինչև այդ ստանալը եւ ստանալու պահը, դա է հոգեորը։ Իսկ սենց հարցս մի քիչ փոխեմ, ուրիշ ձև ձևակերպեմ, երբ հասկացաք, որ ազգային արժեք եք ստեղծում։ Հասարակության համար եք կարևոր։ Իսկ արդյոք ստեղծում եմ ազգային արժեք։ Ձեր մասին նման տպավորություն համենայն դեպս կա։ Օրինակ ինձ թվում է ցայտ աղբյուրների հենց այդ գլխիկները, խնկո ապոր, կարդացողը, այդ արձանը, շատ բաներ։ Կարծում եմ, որ դեռ ազգային արժեք չեմ ստեղծել, այ հիմա պետք է ստեղծեմ։ Այ հիմա պետք է անեմ դա այս 400 օրերի ընթացքում։ Այդա կլինի, հուսամ դա կդառնա ազգային արժեք։ Ես միշտ փորձել եմ ստեղծել, այսինքն դա ինքնավստահություն չի չափից ավելին, հա, եթե ցանկացած նկարիչ, քան ցանկացած քանդակագործ ստեղծագործելուց չի երազում դրա մասին, ապա ավել լավ է ինքը ոչինչ չանի, չսկսի աշխատել։ Եթե չի հավատում դրան, ապա ավել լավ է չանի ոչինչ։ Դու պիտի մինչև սկսելը արդեն հավատաս, որ դու ստեղծում ես ամենահանճարեղ գործը աշխատանքի, աշխարհի, եւ ամենա բան վերևի սանդղակի վրա է լինելու այդ գործը։ Հիմա այդ զգացումով եք ստեղծում։ Այո, ու ցանկություն։ Ու միշտ եմ ես այդ զգացողությամբ, այսինքն ես հավատացել եմ, որ հիմա այն ինչ որ ես անում եմ, լավագույնն է աշխարհում։
ոչ միայն ազգային, որպես բարզա, երբ որ դու անում ես դա այս երկրում լինելով, այս երկրի ներկայացուցիչ, հետևաբար դա ազգային արժեք է, առաջին հերթին, հետո համամարտկային արժեք է, հա, դու այդ հույսով ես դա ստեղծում, արդյոք ստացվում է դա, թե ոչ, դա արդեն երկրորդ հարցն է։ Իսկ հիմա այս իրավիճակը, որ մենք հայտնվել ենք, հա, ապրում ենք այս իրավիճակի մեջ, ինքը կարող է խթանի արվեստում գլուխգործոցների ստեղծման, թե չէ։ Որովհետև սովորաբար ամենավատ վիճակում գտնվելով են, չէ՞, մարդիկ այդ ձերս հետ վերածնունդը ապրում։ Վատից հետո, երբ որ սկսում է լավանալ։ Լավանալուց է սկսում նորից։ Լավանալուց է սկսում իրականում, բայց հիմա ինձ մոտ հիմա է սկսվել, ամենավատ իրավիճակում է սկսվել, քանի որ ես հիմա պետքություն ունեմ։ Ես հասկանում եմ, որ միգուցե կարողանամ անեմ մի բան, որպեսզի ես իրավիճակը փորձեմ շտկել։ Այդ հույսով եմ սկսել, այս միտքը ծագելա, այդ հույսով եմ բերել այս իրավիճակին, որ պետք է հիմա սա ստեղծվի։ Ինչ պիտի փոխվի մեզ մոտ, որ արվեստը և արհեստը Հայաստանում զարգանա։ Նայք, ցանկացած արհեստի տեսակ ունի իր արվեստի էկվիվալենտը։ Հա, այսինքն, օրինակ, հա, գորգագործությունը, կա արհեստ տեսակը, իսկ կա ստեղծագործական արվեստ տեսակը, մենք երկուսն էլ գիտենք։ Կամ, չգիտեմ, դարբնեգործությունը, կա արհեստ տարբերակում և կա արվեստ տարբերակում, կամ, չգիտեմ, ցանկացած բան, հա, նույն քանդակագործությունը արհեստ էլ կա, արվեստ էլ կա, բայց այստեղ պետք է, որպեսզի արհեստը զարգանա, առաջնահերթ պետք է արվեստը զարգանա։ Արվեստն է թելադրող արհեստին, արվեստն է բարձրացնող արհեստի։ Եվ արվեստը զարգացնելու համար ես բազում անգամ ասել եմ, ինչա պետք էս երկրին, ինչա պակասում էս երկրին, ոչ թե տաղանդավոր մարդիկ, տաղանդավոր մարդիկ շատ-շատ են։ Այստեղ ներկայացուցիչ, ներկայացնող արվեստը ներկայացնողների դպրոցն է պակասում։ Այդ ինչ դպրոց է։ Դա կոչվում է արտ կուրատորների դպրոց, արտ ագենտների դպրոց, այդ շկոլան, այդ այսօր աշխարհում արվեստը միայն այդ ձևը ընկալվում, այսինքն նկարիչը չի կարող գնալ ինքը իրան ներկայացնել։ Դա լուրջ չի ընկալվում, դա առհասարակ չի ընդունվում։ Այսօր ինչ որ պետք է լինի պրոֆեսիոնալ ինչ որ մեկը, որ վերցնի նկարչի գործերը և իր պերսոնան և տանի աշխարհին։ Այսինքն չէ, պրոդյուսերի նման մի բան է։ Ուրիշ ձև աշխարհը չի աշխատում, ոչ մեկ քո հետ չի աշխատի, եթե դու դա չունենաս, հասկանում եք։ Եվ այստեղ խնդիրը, այստեղ խնդիրը, որ չի զարգանում մեր մոտ արվեստը, հենց դրանում նա կայանում, քանի որ մեր շատ տաղանդավոր երիտասարդ նկարիչներ, որոնք շատ լավ պոտենցիալ ունեն աճելու և դառնալու համաշխարհային երևույթներ, չունենալով այդ հնարավորությունը ներկայանալ աշխարհին և ի վերջո վաճառվել աշխարհում, որովհետև ևս շատ կարևոր է, քանի որ ինքը պետք է ինչ-որ մի բանով ապրի այդ մարդը, չէ՞, ինքը հասկացանք հոգևոր, բայց այդ մարդը ուտելել է ուզում երբեմն, ներ կա պետք առնել, որ նկարի ի վերջո։ Հասկանալով, որ չկա ոչ մեկ, ու հասկանալով, որ իր այդ խելառ ու հետաքրքիր մտքերը ոչ մեկ չի գնահատում ստեղ, ինքը ստիպած սկսում է ինչ-որ արարածար նկարել, Վերնիսաժում 10,000 դրամով ծախել տուրիստների վրա, որպեսզի ինչ-որ մի ձև իր երեխուն կերակրի։ Բայց կա ձեր օրինակը։ Ես համառ եմ երկրորդ անգամ։ Այսինքն այդ մարդկանց մեջ չկա համառություն։ Դե երևի բավարար չի, ես աչքերս փակում եմ ու բռունցքներով մտնում եմ խարկրի։ Որովհետև դուք այդ կարծրատիպն եք կոտրել, որ օրինակ պիտի արվեստագետը միշտ լինի չխնամված, չգիտեմ ինչ-որ սոված, հա, դուք այդ իր սենց լրիվ մոդիֆիկացված, տյունինգ արած ինչ-որ բանն եք, տեսակն եք, որ Հայաստանում չկա էլ, կարելի է, չէ՞, օրինակ ձգտել լինել այդպիսի արվեստագետ։ Ասում եմ, ես խելառ համառ եմ, ես աչքերս փակում եմ, մտնում եմ կռվի մեջ առանց մտածելու, դիմացինս կարող է զենք ունի կամ չգիտեմ ինչ ունի, ինձ չի հետաքրքրում ոչինչ, որովհետև ես հավատում եմ նրան, ինչ որ ես անում եմ, որովհետև ես վստահ եմ նրա վրա, ինչ որ ես անում եմ, ես վստահ եմ իմ ուժերի վրա, չնայած միգուցե շատ ավելի ուժեղ մարդիկ կան այս աշխարհում, բայց անգամ ֆիզիկապես ես վստահ եմ միշտ իմ ուժերի վրա։
bolori ցանկացած ուժով մարդու դիմաց։ Հետևաբար, այստեղ ուղղակի մարդկային տեսակը կա, հա, այսպես իմ տեսակն է, ես չափից ավելին եմ հավատում նրան, ինչ որ ես անում եմ։ Օրինակ հիշում եմ, երբ որ 1999 թվականին այն փոքրիկ մարդուկներս էի սարքում, որ հանճարները, որոնք որ տարբեր դիրքերում, տարբեր հոգեբանական վիճակի են ցույց տալիս, իմ աշակերտները, իմ ընկերները այն ժամանակ կային, ինձ ասում էին, ինչի համար ես սա անում, ում համար է սա պետք, սա ոչ վզին կկախեն, ոչ մատին կդնեն, սա ոչ տունը կդնեն անգամ որպես բան, ոչ մի բանի համար է, ես ամենահասկանալի չափն ու ամենահասկանալի առհասարակ գործ, ոչ մի ձև կիրառելի չի, ինք անգամ որպես արվեստի գործ տունը չես դնի, որովհետև ես չափի բան ա, դնես ինչ անի, ոչ տունը տան արտակին տեսքն էլ չի փոխի ինքը։ Ես ասում էի, չեք հասկանում, ասում էի, անում եմ, որովհետև չեմ կարում չանեմ։ Հա։ Որովհետև չեմ կարում հիմա եկել է այդ միտքը, ես ինչ անեմ, հում չեմ ինքս ինձ իմ մեջ դա հասպանելու, աբորտ անելու այդ իդեան, հասկանում եք, ու ես դա անում էի, որովհետև չէի կարում չանեի։ Եվ իտոգում դա բերեց 29 Grand Prix-ի միջազգային ցուցահանդեսների, դա դարձավ նոր ուղղության հիմնադիրը համաշխարհային արվեստի ռեստրում։ Հասկանում եք, դա ինձ կառուցեց, բայց դա եկել էր ու դա պետք էր անել։ Այսինքն կարելի խորհուրդ տալ, որ ինչ գալիս է պետք է անել, ու պետք է համառ լինել, որովհետև դու պատասխանատու ես այն մտքերի համար, որ քեզ տվել են, վստահել են։ Դու դա պատասխանատվությունն ես կրում, եթե դու դա չես անում, էլ չես ստանում։ Վերցնում են քեզնից։ Այո, մեկ ուրիշին են տալի, որը ունակա։ Դու պատասխանատվություն ես կրում նրա առաջ, որը քեզ տվել է այդ միտքը, ու դու պետք է իրականացնես, դու պարտավոր ես։ Հա, շատ լավ բան եք ասում։ Շատ հնարավորություններ ունեք դրսում ապրելու։ Ես կարծում եմ, այս հարցը ձեզ նաև բազմիցս շատ տվել են։ Հիմա ինչի՞ չեք արտագաղթում։ Հա, հիմա հենց հիմա չպետք է արտագաղթեմ։ Ինչի՞։ Տեսեք, օրինակ անցած տարի 2020-ի սկզբին, ամենասկզբին, փետրվարին վերջին ցուցահանդեսս էր COVID-ի ես պայթունից առաջ Փարիզում։ Ու շատ խելագարվելու հաճելի ժամանակ անցկացրեցի Փարիզում, շատ լավ ցուցահանդես անցավ, այնու որ երևի թե լավագույն ցուցահանդեսներիցս մեկն էր։ Մարդիկ, ընկերներ, այսպես մի հրաշալի իրավիճակ էր, հա, եւ շատ երկար տևեց 20 քանի օր, հա, եւ երբ որ կանգնած օթանավակայանում sense նայում էի այդ տաբլոյի վրա Երևանի թռիչքը, ես կանգնած մտածում էի, լավ ուր ես գնում, դե լավ է էլի քեզ տեղ մնա, էլի ինքս ինձ համոզում էի, դե ինչ ես գնում ես, ինչ հիմա այնտեղ, ինչ ասենք, հեսա լավ ա ստեղ, ամեն ինչ լավ ա, ուրախանա, ինչքան շատ են քեզ սիրում, ինչքան ամեն ինչ տալիս են, ամեն ինչ ունես ստեղ, ոչ մի բանի կարիք չունես առհասարակ, աշխատի, աշխատանքդ կա, գնահատում են, սիրում են։ Ու տենց ասելով, տենց ճամպրուկն ես վերցրեցի, այդ նույն խոսքերը ասելով, անընդ մեջ նստեցի ինքնաթիռ ու եկա Հայաստանում, սկսեց COVID-ը։ Ու ամբողջ COVID-ի ընթացքում ես ասում եմ, «Խի ես հետ եկա, գոնե հիմա Փարիզում կլնեի իմ ընկերների հետ, ընկերուհիների հետ եւ այլն եւ այլն»։ Բայց երբ որ սկսվեց այս պատերազմը, եւ դեռ չավարտվեց, ես հասկացա, որ ես այլևս երբեք չեմ գնա Հայաստանից, որովհետև հիմա պետք է ասենց բաներ, ինչ-որ ֆրազեր ասեմ, որ թվա ասենց պաթետիկ են իրանք, պաթոսի մեջ են, բայց իրականում սա ասենց զգացված զգացմունք է, որ երկիրը քո ծնողն է, որովհետև դու էստեղ ծնվել ես, քո հայրենիքը քո ծնողն է, որովհետև ինքը քեզ ծնել է, լավն ա, վատն ա, սիրում ես իրան, չես սիրում, կապ չունի, դու պարտավորվածություն ունես ծնողիդ առաջ, ինքը քեզ ծնել ա, եվ դու մեծացել ես, այդ դեպքում ամենափոքր տարիքից գնայիր կամ չգիտեմ, գնայիր այն ժամանակ, երբ որ ինքը լավ էր, բայց երբ որ ինքը վատ ա, հիվանդ ա, անօգնական ա, թողնել ծնողին գնալ, դա ես չգիտեմ, դա դավաճանությունից էլ վեր գաղափար ա, ավելի վատ գաղափար ա, դավաճանությունը դա շատ քիչ ասված է այդ պարագայում։
Դրա մեջ ես պաթոս չեմ տեսնում, որովհետև նույն օրինակը ես եմ վերում իմ երկրից չգնալու մասին, որովհետև ես էլ ունեմ այդ զգացումը։ Հիմա հիվանդա երկրի։ Հիվանդի կողքին պիտի։ Հիմա անօգնական է ինքը, հիմա ինքը չի կարող անգամ քայլի։ Դու այդ թողնող գնացողը ինքը իր ենթագիտակցության մեջ կարա ինքը իր ենթագիտակցության հետ համակերպվի, չէ՞ որ ինքը զգալու է դա։ Այո։ Անկամ եթե ինքը բարերով դա չի կարողանալու արտաբերի կամ մտքով մտածի, միևնույնն է, ենթագիտակցության մեջ իր զգացվելու է դա։ Իսկ արտագաղթ թողների մասին ինչու՞ն, ինչ եք մտածում։ Մեղքս գալիս են իրանք։ Ինչի՞։ Որովհետև իրանք իրանք ենթագիտակցության հետ անթատ էս պայքարի մեջ են լինելու։ Անթատ այս խիղճը տանջելու է իրանք, որ իրանք իրանք հիվանդ ծնողին թողեցին եւ գնացին։ Միշտ դրա մեջ են իրանք ապրելու, դա ուղղակի խղճալու, միայն խղճալու ինչ-որ առիթա դրանից առաջանում, քանի որ ես չեմ պատկերացնում մարդ, որ այդ մեղքի զգացողությունով 24 ժամ տարիներով ապրի։ Միջին վիճակագրական հայը ինչպիսինն է։ Մենք հիմա այնպես են արել, որ մենք մեզ չենք սիրում։ Հիմա այնպես են դասավորել մեր իրականությունը, որ մենք սկսել ենք մենք մեզ ատել, չհարգել։ Միգուցե սա մեզ պետք էր, միգուցե մենք այսպեսի դաս պիտի առնեինք, քանի որ մենք շատ էինք մեր մասին մեծ կարծիքի միշտ։ Մենք այսպես մենք ինչ-որ կենացներ էինք խմում մենք մեր մասին։ Այդ կապակցությամբ, օրինակ 2003 թվականին ես մի ֆրազ ասեցի, որը ասես դարձավ թևավոր բոլորի մոտ հիմա օգտագործվող, շատ արդեն երկար ժամանակ շատ տարբեր տեղերից դա լսում եմ, որ պետք չէ պարծենալ ազգությամբ, պետք է ապրել ամեն մեկի մասին ախոսքը, պետք է ապրել այնպես, որպեսզի ազգը պարծենա քեզանով, ամեն մեկը պետք է աշխատի այդպես ապրել, այդ ժամանակ ազգը կդառնա ազգ։ Եվ ինձ համար չկա ժողովուրդ հասկացողություն, ինձ համար կա ազգ հասկացողություն։ Այդ շատ տարբեր բաներ են, ժողովուրդը դա ամբոխ է, իսկ ազգը դա գաղափար ունեցող, գաղափարախոսություն ունեցող մարդկային հավաք է։ Մենք հիմա ազգ ենք դեռ ոչ։ Եվ մեզ ամեն ինչ արեցին, որ դարձնեն ժողովուրդ և ոչ թե ազգ։ Մենք չգիտես ինչի սկսեցինք հավատալ ավելի շատ ժողովուրդ, ժողովուրդը չի սխալվում, ժողովուրդը ճիշտ անում, ժողովուրդը կարա այսպես բաների։ Բայց մենք պետք է ամեն դեպքում հասկանանք, որ մենք ազգ ենք, այդ ժամանակ մենք ուժեղ ենք։ Եվ մոտակա 400 օրը հենց դրա մասին է։ Կամաց բացահայտում եք ինչ եմ անում։ Այս պայն շատ բարդ է այդ հարցին պատասխանելը, ես էլ եմ դա հասկանում, այսինքն ես ինքս էլ չունեմ դրա պատասխանը։ Բայց ինչպես եք տեսնում Հայաստանը մոտ ապագայում, մյուս տարի օրինակ։ Եթե Աստված կամենա ու ամեն ինչ հաջողի, ապա լուսավոր։ Այսինքն Աստծո ձեռքերում ամենք էլ ոչինչ չեն կարող անել։ Չէ, մենք պետք է անենք Աստծո ինստրուկցիայով, իր տված ինստրուկցիայով մենք պիտի անենք, բայց եթե ինքը ուզի, որ անենք։ Եթե տամ ես այդ ինստրուկցիան։ Ինստրուկցիան տվել է, հիմա պետք է իրականացնենք, բայց եթե թույլ տա, որ իրականացնենք։ Եվ ես վստահ եմ, եթե տվել է, ուրեմն թույլ կտա։ Վերջում ուզում եմ մի քանի կարճ հարց տամ ձեզ ու կարճել պատասխանեք իրենց։ Եթե հիմա ստեղծեիք ինչ-որ մի քանդակ ներկայիս իրավիճակի մասին, ինչ քանդակ կլիներ դա։ Խաչ։ Այսօր մենք կյանքի կարիք ունենք, խաչ։ Որն է ձեր կյանքի ամենամեծ սխալը։ Խափնվելը։ Ուշադրություն դարձեք, չասեցի հավատալը։ Խափնվելը։ Ինչին եք խափնվել։ Մարդկանց ժպիտներին, մարդկանց խոսքերին։ Հաճախ է դա լինում, թե մի անգամ մեծ տենց ծանր ձևով այն։ Չէ, հաճախ է լինում, ես բոլորին հավատում եմ։ Այսպես
բաց սրտով բոլորին հավատում եմ լայն ժպիտով։ Բայց մեկը շարունակելու եք հավատալ։ Այո, անշուշտ։ Դե համար ես ասացի, ոչ թե հավատալը, այլ խապնվելը։ Ինչ ունեք ասելու մանկահասակ նուրին։ Ոչ մի բան չփոխես կյանքումդ։ Արա նենց ոնց որ արել ես մինչև հիմա։ Եթե լինեիք Հայաստանի ղեկավարը, ինչ կանեիք առաջին քայլով։ Չէի լինի։ Այսին ժամանակներս բոլոր հյուրերը մենակ տենց են պատասխանում ես։ Միանշանակ չէի լինի։ Չէ, ընդ որում դա ոչ թե հիմա վերջին ժամանակների որոշումը, այլ առհասարակ երբեք ես դրա ոչ ցանկությունը, ոչ ձգտումը, ոչ էլ ոչ մի բանը։ Գիտեք ինչու, որովհետև ես հիմա եմ ղեկավարում Հայաստանը, իմ հոգում, իմ սրտում, և այդքանը ինձ բավարարա։ Եթե ձեր կյանքին մնա 5 րոպե, ինչ կանեք։ Արագ կփորձեմ անել այն ինչ որ հասցնել անել, այն ինչ որ չեմ հասցրել անել, արվեստում իհարկե։ Ինչ փոխեց պատերազմը ձեր մեջ։ Գիտեք, այնպես չի, որ ես չգիտեի, որ ինքը լինելու է, ես գիտեի, որ ինքը լինելու է, այնպես չի, որ ես սա առաջի պատերազմն է իմ կյանքում, ես էլ եմ 16 թվականին էլ եմ եղել, ես 90-ական թվականներին էլ եմ եղել ու արդեն մեծ եմ եղել 90-ականներին, այսինքն երեխա չեմ եղել և երեխայի տեսանկետից չեմ դիտարկել ամեն ինչ, սա պատերազմ չէր, հենց ստեղացավը, հենց ստեղացավը, սա դր պատերազմը դա ազնիվ հասկացողությունը, մենակ ազնիվ կռիվը կարելի է պատերազմ կոչել, սա պատերազմ չէր, սա անգամ բարհելը դեռ չի մարդկությունը հորինել, որպիսի սա կոչի, խոստանում եմ, որ 400 օրվա ընթացքում կհորինեմ այդ բառը։ Շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար, շատ հաճելի է ձեզ հանդիպել ու անձամբ լսել ձեր կարծիքը։ Փոխադարձ, շատ շնորհակալ եմ։ Լավ է։ Oh.